Հայտնի է, որ ներկայիս Երևանի սրտում Թումանյան, Աբովյան, Սայաթ Նովապողոսների խաչմերուկներում կառուցված են եղել Սուր Պետրոս Պողոս և Կաթողիկե եկեղեցիները։ Աստաֆյան փողոցի եզրերով կային փոքր 1-2 հարկանի բնակելի տներ, այգիներ, իսկ Կաթողիկե եկեղեցուն գիծ գործել է դպրոց, որտեղ հաճախել են հայրս և նրա նախնիները։ Պատմում էին, որ եկեղեցուն կից աճել են դեղնասպիտակավուն ծաղկող, իսկ աշնանը մուգ մանուշակագույն հատապտուղների ողկյուզներ տվող թփանման ծառեր։ Հորաքույրս 1900-ի ծնված հիշում էր, որ թփերից նույնիսկ մի ճյուղ պոկելը համարվում էր որպես սրբապղծություն, իսկ գիտակ մարդիկ այդ թփերի ծաղիկով, տերևով, պտղով հիվանդություններ էին բուժում։ Այդ թփերից մեկը պահպանվել է մինչև մեր օրերը, իսկ 1-2 մետր հեռավորության վրա աճել է մեկ ուրիշը։ Թանթրվենի սև, լատիներեն սամբուկուս նիգրը։ Իսկ այժմ գտնվում ենք Թանթրվենի սևի թփի մոտ, որն աճում է բնության մեջ անտարի եզրին։ Մեր առջև բացվում է մի հրաշալի տեսարան, նույն ճյուղի վրա միաժամանակ աճում են և ծաղիկը, և խաք, և արդեն հասունացող պտուղները, որոնց կոթունները կարմիր են, ծաղիկները բուրավետ են, շատ գեղեցիկ, հրաշալի, ունեն բազմաթիվ բուժիչ հատկություններ։ Թանթրվենու ծաղիկները որպես համեմունք են օգտագործվել սննդի, կոմպոտների, գինու, զովացուցի ճմպելիքների մեջ։ Բարձր է գնահատվել Թանթրվենու սև պտուղների ալկարմիր հյութը, որով ներկել են մանվածքները, մազերը, Թանթրվենի սևի պտուղներից պատրաստված օշարակը բազմաթիվ հիվանդություններ է բուժում։ Ահա Թանթրվենի սևի պտուղները, որից պետք է բուժիչ օշարակ պատրաստեմ։ Հատիկ առ հատիկ պետք է պտուղները պոկել, մեկը մեկի հարաբերությամբ խառնել շաքարավազի հետ և պատրաստել օշարակ։ Անհրաժեշտ է պահել սենյակային ջերմաստիճանում, մութ տեղ միջև հյութի դուրս գալը, որից հետո տեղավորել սառնարանի մեջ և խմել մեկ թեյ գտալ նախաճաշից հետո։